Հայաստանի 1000 խոշոր հարկոճարողների ցանկում 2023 թվականի առաջին կիսամյակի տվյալներով 46-րդ հորիզոնականը զբաղեցնում է առևտրի ոլորտում գործունեություն իրականացնող նոր ԶՈՎ 20-ամանապակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 6 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 3 միլիարդ 184 միլիոն 799000 դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 3 միլիարդ 141 միլիոն 802000 դրամ հարկերի գծով են վճարել 42 միլիոն 998000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 933 միլիոն 385000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 320 միլիոն 171000 դրամ եկամտային հարկի գծով, 1 միլիարդ 852 միլիոն 702000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 6 միլիոն 577000 դրամ ակցիզային հարկի գծով և 101 միլիոն 964000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջեը։